Հավանաբար հայ հեռուստադիտողը հիշում է 90-ականներից հայտնի երգչուհի Անահիտ Մանուկյանին, ով անսպասելիորեն տարիներ առաջ թողել է բեմն ու անգամ Հայաստանը։ Անահիտի գործընկերների խոսքով նա բարդ բնավորություն ուներ, իսկ Հայաստանում անցկացրած վերջին տարիներին իրեն չգնահատված էր զգում։ Տարբեր խոսակցություններ հնչեցին նրա հեռանալու մասին, ընդուպ մինչև այն, որ երգչուհին հոգեբուժարանում է, բայց դա ընդամենը վարկած էր։ Անահիտն ամուսնացած էր, սակայն երբ հերթական անգամ մեկնել է Հոլանդիա, ամուսնուն զանգահարել է այնտեղից և ասել, որ այլևս չի վերադառնալու։ Բայց վերջինս առաջարկել է ամուսնուն գնալ իր մոտ, սակայն ամուսինը հրաժարվել է, նշելով, որ Երևանից բացի այլ վայրում չի ցանկանում ապրել։ Անահիտն ու ամուսինը երեխաներ չունեին, ի վերջո այդպես էլ ամուսնան լուծվել են։ Նույնիսկ խոսակցություններ տարածվեցին ժամանակին, որ երգչուհու ամուսինը դավաճանել էր նրան, ինչն էլ երգչուհին չի կարողացել ներել։ Նշենք, որ մինչ օրս հայտնի չէ, թե որտեղ է Անահիտը և ինչով է զբաղվում։ Նշենք նաև, որ երգչուհու ամենահայտնի երգերից մեկը Երևան երգն է, որը մինչ օրս սիրված է հասարակության կողմից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։